Քննարկում ենք հարց համար 48 Հայաստանի Հանրապետության ոստիկանության բարեփոխումների ռազմավարությունը եւ դրանից բխող 2020-22 թվականների գործողությունների ծրագիրը հաստատելու մասին հարցը։ Զեկուցող Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, վարչապետի որոշմամբ ստեղծվել էր աշխատանքային խումբ, որը իրականացրեց ոստիկանության բարեփոխումների ռազմավարության եւ 2022 թվականների գործողության ծրագրի նախագծի մշակումը։ Նախագիծը անցել է համակողմանի հանրային քննարկում, ինչպես նաև քննարկվել է մի շարք պետական մարմինների ներգրավմամբ, նաև միջազգային գործընկերների եւ քաղաքացիական հասարակության հետ նույնպես։ Ինչ գործողություններ են կատարվել այս ընթացքում, ներկայացվել են ոստիկանության մասին եւ ոստիկանությունում ծառայության մասին օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի ամփոփված փաթեթը, որը այսօրվա օրակարգի 12-րդ հարցն է, հենց որով իրավական հիմքեր են ստեղծվում բարեկային ծառայության ներդրման համար։ Իրականացվել է ոլորտում գործունեության մանդատ եւ հետաքրքրություն ունեցող միջազգային գործընկերների ջանքերի կոորդինացիա եւ փորձագիտական աջակցությունից բացի նաեւ միջազգային գործընկերների հետ ռազմավարության իրականացման շուրջ մի շարք պայմանավորվածություններ են ձեռք բերվել։ Հիմնական կտորներով, գլուխներով, որ ներկայացնեմ, ինչ է ենթադրում ոստիկանության ռազմավարությունը, առաջին հերթին կառուցվածքային փոփոխություններ եւ գործառույթների հստակեցում, այսինքն տարանջատվում է ոստիկանության մեջ քաղաքացիական բնույթի ծառայությունները բուն ոստիկանական ծառայություններից, մասնավորապես օրինակ անձնագրերի վիզաների վարչության հետ կապված գործառույթները կամ օրինակ հաշվառման քննական կենտրոնների ճանապարհային ոստիկանության նմանատիպ գործառույթները դուրս են բերվում ոստիկանության համակարգից եւ ներքին գործերի նախարարության արդեն կառուցվածքում կլինեն, որպեսզի ապահովի դրանց արդյունավետ նմանատիպ ծառայությունների մատուցումը հասարակությանը եւ միաժամանակ կապահովի ոստիկանության արդեն բուն ոստիկանական գործառույթների վրա կենտրոնացումը, ինչպես նաեւ կձևավորվի ներքին գործերի նախարարությունը, որը քաղաքականությունը ոլորտում կմշակվի եւ քաղաքական պատասխանատվություն կկրի ոլորտում բարեփոխումների իրականացման համար։ Մյուս կարևոր կետը դա բարեկային ծառայության եւ օպերատիվ կառավարման կենտրոնի ստեղծումն է։ Գիտենք, որ հիմա արտաքին ծառայությունը մեծապես իրականացվում է ճանապարհային ոստիկանության կողմից ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասով եւ բարեկապահակային ծառայության կողմից որոշակի այլ գործառույթների մասով, այդ թվում հասարակական կարգի պաշտպանության առաջարկվում է այս երկու ծառայությունների միավորման արդյունքում ստեղծել նոր բարեկային ծառայություն, որի գործառույթները շատ ավելի լայն կլինեն եւ կկենտրոնանա նախ արկա իրավիճակի մասին երկու խոսք։ Մեր կարծիքով բացակայում է բարեկային ուժերի ՊՊՑ-ի եւ ճանապարհային ստորաբաժանումների կառավարման միասնական համակարգված կենտրոնի արկայությունը, որը օպերատիվ կառավարման կենտրոնի ներդրմամբ ենք փորձում լուծել, արկա են գործառույթային տարաբնույթ կրկնություններ, որոնք առաջացնում են արկա ռեսուրսների անարդյունավետ կառավարում, ինչպես նաև գործառույթների համակարգման բարդություններ, անբավարար են հանցագործությունների մասին հաղորդումներին արագ արձագանքող եւ քաղաքացիներին աջակցություն ցուցաբերող բարձր պրոֆեսիոնալիզմ եւ անհրաժեշտ հմտություններ ունեցող շարժական ոստիկանական ստորաբաժանումներ, գործող բարեկային ծառայողներն ունեն մասնագիտական նեղ պատրաստվածություն եւ ոչ բավարար հմտություններ հաղորդակցության ուժի եւ հատուկ միջոցների կիրառման տեսանկյունից։ Լիազորությունների մեջ լինելու է բարեկային նոր ծառայության հասարակական կարգի եւ հասարակական անվտանգության ապահովումը, հանցագործությունների եւ վարչական իրավախախտումների նախականխումն ու կանխումը, հանցագործությունների եւ վարչական իրավախախտումների հայտնաբերումը, դրանց խափանումը, հանցագործությունների եւ վարչական իրավախախտումների ծնող պատճառներն ու դրանց նպաստող պայմանների պարզումը, դրանք վերացնելու ուղղությամբ համապատասխան միջոցառումների իրականացումը, նաեւ որոշակի գործառույթներ, որոնք կապված են քրեական դատավարության հետ, դեպքի վայրի պահպանություն, հանցագործություն կատարած անմիջական կասկածանքի դեպքում բերման ենթարկելու գործառույթի իրականացումը եւ ներդրվելու է այնպիսի նաեւ գործառույթների համակարգ, որոնք քաղաքացիակենտրոն են, այսինքն նպաստում են նաեւ ինչ որ իրավիճակներում հայտնված քաղաքացիներին օգնության պատշաճ մատուցմանը։
օպերատիվ կառավարման կենտրոնի կողմից, ինչպես նշեցի, իրականացվելու է բարեկային ուժերի ընդհանուր գործառույթների համակարգումը GPS համակարգի եւ ժամանակակից տեխնիկական միջոցների ներդրմամբ, դա նաեւ ահազանգերի ընդունման բնականաբար կենտրոն է լինելու օպերատիվ կառավարման կենտրոնը եւ նախատեսվում է հետագայում միավորել նաեւ արտակարգ իրավիճակների նախարարության օպերատիվ կառավարման կենտրոնի հետ։ Հաջորդ կետը ռազմավարության նախաքննության արդյունավետության վերանայումն է։ Մենք կարծում ենք, որ քննչական որոշակի գործառույթների իրականացումը ներքին գործերի նախարարության կազմում ընդգրկվելիք ստորաբաժանման կողմից անհրաժեշտություն է, որովհետև ոստիկանությունն է դեպքերի մեծ մասում առաջինը հայտնաբերում հանցագործությունը եւ այս դեպքում համագործակցությունը այլ ստորաբաժանումների հետ մի մարմնի ներսում կարող է բարձրացնել արդյունավետությունը, էֆեկտիվությունը, սրա մասին են վկայում նաեւ միջազգային փորձագետների ներկայացված կարծիքները։ Հասարակական կարգի պահպանության մասով նախատեսվում է բարեփոխում իրականացնել ոստիկանության զորքերի մասով, իհարկե կվերանվի ազգային գվարդիա, բայց միայն անվան փոփոխությունը չի, այլ նաև բովանդակության փոփոխություն է ենթադրում, ժամանակակից մարտավարությունների ներդրում, հիմնականը ոստիկանության զորքերը ներդրված կլինեն այս բազմության կառավարման ֆունկցիայի իրականացման շրջանակներում եւ կմասնակցեն նմանատիպ գործառույթների իրականացմանը, ինչպես նաև ընդհանուր արդեն համակարգման ներքո կարող են բարեկային ծառայության հետ համագործակցության արդյունքում արագ արձագանքել այլ երևույթների դեպքում համայնքային ոստիկանության վերաիմաստավորում է նախատեսվում որոշ այլ մարմինների հետ կրկնվող գործառույթների վերանայում պետք է իրականացվի աուդիտի արդյունքում, մասնավորապես պրոբացիային բնորոշ որոշ գործառույթներ ունեն, որոշ գործառույթներ սոցիալական ապահովության մարմինների, այս առումով աուդիտ պետք է իրականացվի, որ հստակեցվի համայնքային ոստիկանության լիազորությունները եւ ոստիկանությունում ծառայության գրավչության կադրերի պատրաստման մասնագիտական զարգացման համակարգը էականորեն պետք է փոխվի, մասնավորապես մենք առաջարկում ենք, որ ոստիկանության ակադեմիան ոչ թե կենտրոնանա բարձրագույն իրավաբանական կրթություն ապահովելու գործառույթի վրա, այլ հենց ոստիկանի մասնագիտացմամբ, կադրերի պատշաճ պատրաստմամբ եւ առաջի քայլը լինելու է հենց բարեկային ծառայողների կարճատև ծրագրով ոստիկանի կրթությամբ պատրաստումը, որը բոլոր նշված գործառույթների իրականացման համար հիմք կհանդիսանա թափանցիկության եւ հանրային հաշվետվողականության աճը եւ միջազգային համագործակցության խթանմանը վերաբերող կարգավորումներ կան ռազմավարության մեջ եւ մարդու իրավունքների պաշտպանության եւ վերաշխավորման հարցերը հորիզոնական ձևով նկատի են առնվելու բոլոր ուղղություններով սկսված ծառայության անցնելու չափանիշներից միջև գործառույթների իրականացման ընթացքի հարցերը եւ այդ առումով նաեւ հատուկ ուշադրություն է դարձվելու նաեւ ընտանեկան բռնության գործերի քննության որակի բարձրացմանը Նաև երկու խոսք ընդհանուր ֆինանսական միջոցների ներգրավման մասով ընդհանուր գործողությունների ծրագիրը 3 տարվա գնահատվել է 16 միլիարդ 326 միլիոն, որից 12 միլիարդ 930 միլիոնը բարեկային ծառայության եւ օպերատիվ կառավարման կենտրոնի կազմավորման համար է, նշված 12.9 միլիարդից 8.4 միլիարդը նախատեսվում է պետական բյուջեի ռեսուրսներով ապահովել, իսկ մնացած մասը միջազգային տարբեր գործընկերների կողմից տրամադրված աջակցությամբ կապահովվի եւ նաեւ 12-րդ հարցի մասով, ինչպես նշեցի, պարոն վարչապետ, բարեկային ծառայության ներդրման համար հիմք է ստեղծվում, սկզբնապես գործարկվելու է Երևան քաղաքում, նախատեսվում է 150 մեքենա 600 ծառայողով բարեկային ծառայությունը իրականացնել, կարգավորվում է պարեկի, ավագ պարեկի, կրտսեր պարեկի եւ ավագ պարեկի պաշտոններում նշանակման ընթացակարգը իմ նշած կրթական ծրագիրը անցնելուց հետո վերջի պահին ոստիկանության կողմից մի քանի առաջարկ ենք ստացել, խնդրում եմ հենց նշված լրամշակված տարբերակով ստորագրվի։ Շնորհակալություն։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, մեզ ընդհանուր շատ ծավալուն փաթեթի մեջ ես ուզում եմ ընդգծել մի քանի կարևոր կետ։ Առաջինը մենք խնդիր ենք դրել, որ արդեն 2021 թվականի առաջին եռամսյակում ունենալ նոր բարեկային ծառայություն, ինչը նշանակում է, որ ոստիկանության ամբողջ արտաքին ծառայությունը, որը տեսանելի է,
պետք է ամբողջությամբ փոխվի, ընդ որում պետք է փոխվի ոչ միայն ձևով, այլև բովանդակությամբ։ Եվ դրա առաջին փուլը կրթական փուլն է, որը մեր նախնական պայմանավորվածության համաձայն պետք է մեկնարկել սույն թվականի ապրիլից, բայց կորոնավիրուսի պատճառով մի քիչ հետաձգվեց եւ ոստիկանությունում առկա կադրերի եւ նոր կադրերի ներգրավման նպատակով ոստիկանության ակադեմիայում պետք է դասընթացներ կազմակերպվեն բարեկային ծառայության համար, ընդ որում մեր պայմանավորվածությունը հետեւյալն է, որ բարեկային ծառայության ամբողջ ենթակառուցվածքը պետք է լինի ամբողջությամբ նոր, սկսած տեխնիկական միջոցներից, ավտոմեքենաներից, հագուստից, ամեն ինչը, այսինքն բացարձակապես պետք է լինի նոր։ Երկրորդ փուլում մենք կիրականացնենք հետևյալ գործընթացը, կստեղծենք ներքին գործերի նախարարություն եւ հետագա ամբողջ քաղաքականությունը եւ process-ը կիրականացնի ներքին գործերի նախարարությունը պարոն Բադասյանի նշած շրջանակի մեջ։ Սա ներքին գործերի նախարարության ստեղծման թեման վերջին տարիներին, վերջին 2 տարվա ընթացքում ամենաշատ քննարկված թեմաներից էր եւ ուզում եմ հիշեցնել, որ նույնիսկ 1-2 օրենսդրական նախաձեռնություններ են եղել կապված ոստիկանական համակարգում փոփոխությունների հետ եւ այստեղ մշտապես առաջացել է կոնֆլիկտ խնդրի քաղաքական եւ զինվորական մասի բովանդակությունների միջև եւ խնդիր է եղել այնպես անել, որպեսզի զինվորական ծառայությունը այնուամենայնիվ դուրս լինի քաղաքական ազդեցություններից եւ ի վերջո մենք հրաժարվել ենք այն տրամաբանությունից, որ հնարավորություն ստանանք քաղաքացիական անձանց նշանակել ոստիկանությունում եւ ղեկավար, առավել եւս ղեկավար կարգավիճակով, դրա համար մենք գնում ենք հետեւյալ ճանապարհով, բայց մյուս կողմից մենք ունենք իրավիճակ, երբ որ ոստիկանությունը այդ ոլորտում քաղաքականություն մշակող մարմին չի։ Եվ այս կոնֆլիկտը լուծելու համար մենք որոշեցինք, որ կունենանք ներքին գործերի նախարարություն եւ այստեղ քաղաքական եւ քաղաքացիական հատվածը հստակ կտարանջատվի զինվորական հատվածից եւ ըստ էության Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը կլինի հատուկ հարաբերությունների մեջ ներքին գործերի նախարարության հետ եւ կլինի նրա կազմում եւ մոտավորապես այդ հարաբերությունները մենք նկարագրում ենք այնպես, ինչպես հիմա ունենք զինված ուժերի ոլորտում Պաշտպանության նախարարություն, զինված ուժերի գլխավոր շտաբ մոտավորապես այդ հարաբերությունների նմանակմամբ կամ տրամաբանությամբ կկառուցվի այդ ամենը։ Եվ կարծում եմ սա մեր բարեփոխումներից կարևորագույն բարեփոխումներից մեկն է եւ համոզված եմ, որ սրա արդյունքում մենք կունենանք որակական էական փոփոխություններ իրավակարգի պահպանության եւ հանցագործությունների դեմ պայքարի եւ հանցագործությունների կանխարգելման եւ նախականխարգելման ոլորտում։ Խնդրեմ հարցեր։ Խնդրեմ պարոն Ջանջուկասյան։ Շնորհակալ եմ։ Մի հարց եւ 2 դիտարկում։ Հարցը վերաբերում է նրան, որ պարոն Բադասյան, կարծեմ հակակոռուպցիոն բարեփոխումների ռազմավարություն ներկայացնելիս դուք հիմնավորեցիք, որ քննչական գործառույթի միասնական մարմնի կողմից իրականացումը ամենաարդյունավետն է եւ այդ տրամաբանությունն էր դրված, բայց քիչ առաջ դուք ներկայացնելիս ասացիք, որ նախատեսվում է, որ նոր ձևավորվող նախարարության կազմում գործառույթը կշարունակի իրականացվել եւ հիմնավորեցիք թե ինչու։ Առաջինը այդ հարցի հետ կապված խնդրի բարձրաբանում եւ երկրորդ եւ երրորդ ըստ էության դիտարկումները առաջինը վերաբերում է նախահաշվին, ենթադրվում է, որ այստեղ ինչ որ տրամաբանությամբ նախահաշիվա ձևակերպած, որին մենք հնարավորություն կունենանք անդրադառնալ այն ժամանակ, երբ որ ինքը կբյուջետավորվի, որովհետեւ բացահայտված չի ամեն դեպս կամ գոնե հիմնավորված չի հաշվարկներով, թե ինչու հենց այսքան, եւ երկրորդը 2020 թվականի համար առաջարկվող կարիքին է վերաբերում մոտ 2 միլիարդ դրամ գնահատվում է, որ 2020 թվականին կարիք է լինելու օգտագործել այս բարեփոխումը իրականացնելու համար, ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ 2019 թվականին իդեպ որի կատարման հաշվետվությունը քիչ առաջ մենք
չզեկուցվող ընթացակարգով հաստատեցինք, մենք 115 միլիարդ դրամով ավելացրել ենք ծախսերի ծրագիրը, բայց 133 միլիարդ դրամ չենք կատարել այդ մեր ավելացրած ծրագրից։ Որպեսզի այսպիսի իրավիճակում չհայտնվենք, առաջարկում եմ ուղղակի քննարկել այն մասը, որը իրատեսական է հիմա անելը, մենք ապրիլը ավարտվում է եւ ենել այս սահմանափակումների պայմաններում եւ կենտրոնանալ դրա վրա, իսկ ինչը որ չէ, տեղափոխել 2021-23 թվական, 21 թվականի բյուջետային գործընթացի շրջանակում իրան դիտարկել։ Հակառակ դեպքում ելի այդ նույն ռիսկի առաջ կարող ենք կանգնել, որ մենք հիմա կավելացնենք, կմտածենք, որ իրականացնում ենք, բարեփոխումը պիտի ավարտվի մեր նախանշած ժամանակացույցով, բայց կարող է ստացվել այնպես, ինչպես մենք ունենք նախորդ տարվանից։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, պարոն Բադաս։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, հակակոռուպցիոն ռազմավարության քննարկման ժամանակ ոչ թե բոլոր քննչականների միավորման մասին էր խոսքը գնում, այլ հակակոռուպցիոն քննչական մարմնում օպերատիվ հետախուզական եւ քննչական ֆունկցիայի զուգակցման մասին, որպեսզի մի մարմնում ներգրաված լինեն թե օպերատիվ հետախուզության աշխատակիցներ, թե քննչական մարմնի քննիչներ, որը նպաստում է նմանատիպ մարմինների գործունեության արդյունավետությանը եւ հանցավորության դեմ պայքարում արդյունավետությանը, ըստ էության նույն բանի մասին խոսքը ստեղ է գնում, ուղղակի հակակոռուպցիոն ռազմավարությամբ 3 քննչական մարմնի մասին էր խոսվում, հատուկ քննչական ծառայություն, հակակոռուպցիոն կոմիտե վերջնարդյունքում, որը պետք է ունենայինք եւ քննչական կոմիտեն, հիմա խոսք է գնում ըստ էության քննչական կոմիտեի ֆունկցիաների եւ ոստիկանության ֆունկցիաների համադրման մասին, այսինքն հակասություն ռազմավարությունների միջև չկա, ուղղակի անդրադարձել ենք այստեղ հենց ներքին գործերի նախարարության նոր կառուցվածքի կոնտեքստում նույն հարցին, իսկ բյուջեի մասով այո բնականաբար նախնական են հաշվարկները, հիմնական ծախսը ընկնում է 21 թվականի վրա, մեր նախատեսված առաջին հիմնական գործողությունը հիմնական որպես գործողություն 21 թվականի առաջին եռամսյակում Երևան քաղաքում բարեկային ծառայության գործարկումն է եւ հիմնական ծախսը լինելու է մեքենաների ձեռքբերման հետ կապված, որը պետք է արդեն քննարկենք 20 թվականին առնվազն պետք է սկսել ինչ-որ գործընթաց եւ 21 թվականի առաջին եռամսյակին հասնելու նպատակով։ Ես հետևյալն եմ ուզում ասեմ, ես համաձայն եմ հակակոռուպցիոն ռազմավարության քննարկման ժամանակ քննարկել են քննչական մարմինների թիվ, բայց էլի այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ ոստիկանությանը վերապահվի ինչ որ մի հանցագործությունների սեգմենտի նախաքննությունը, որը վերաբերվում է ճանապարհատրանսպորտային պատահարներին եւ մի քանի հոդվածներին, որովհետեւ մենք այսօր ինչ խնդիր ունենք, որ օրինակ քննչական կոմիտեն ահավոր մեծ ծանրաբեռնվածություն ունի, այդ թվում նաև շատ փոքր գործերով, որոնք պետքա էլի նույն ընթացակարգերով քննվեն, եւ ինչպես պայմանավորվել ենք, մեր ռազմավարությունները նաև, այսպես ասած, քարին գրված չեն եւ պետքա ընթացքում անենք փոփոխություններ, բայց այս փուլում մենք այս ծրագիրն ենք իրականացնում բարեկային ծառայություն ներքին գործերի նախարարություն առաջիկա 1 տարվա ընթացքում մնացածը հնդածս ավելի չենք բացառում նաև որ որոշ սրբագրումների կենթարկվեն իսկ ձեր ասածը պարոն Ջանջուղազյան եկեք պայմանավորվենք հետեւյալ կերպ որ այս գործը պետքա արվի Այսինքն հաշվապահական ինչ ձևակերպումներով կարվի կամ բյուջետային ինչ ձևակերպումներով կարվի այդ ուրիշ խնդիր ես համաձայն չեմ որ մենք բյուջետային այդ ձևակերպումների պատճառով հետաձգենք պետքա նայել որտեղ վերաբաշխումների տեղ կա ներքին վերաբաշխումներով այդ հարցը լուծել ինչ կլինի որ համեցեք Ես երևի լավ չարտահայտվեցի, ես ընդհակառակ ասում եմ, եկեք իրատեսական ունենանք իրան, ոչ թե մենք էլի անցած տարվա նման ավելացնենք ու չկատարենք, այլ ինչը որ պետքա կատարվի հաստատ այս տարի, մենք իրան նախատեսենք, որտեղ այս տարվա չկատարվածի ամեն տարվա չկատարվածի արժեքն է բարձր, այս տարվանը հատկապես բարձր է։ Դե դրա համար այդ մրցույթները, որոնց մասին խոսում ենք, ես ասել եմ, հանձնարարել եմ, որ այնտեղ որտեղ հնարավոր է պայմանական հայտարարել այդ մրցույթները, պայմանական կհայտարարենք, որը իրականացվի մեր պատկերացված ժամկետում կվճարենք, որը չի իրականացվի, ավելորդ չենք ծանրաբեռնի բյուջեն չկատարող հոդվածներով։ Դա արդեն եկեք պայմանավորվենք, որ այդ հարցերը ընդհանրապես կկարգավորվեն։